Ելույթիս պատճառը հիմնականում պարոն Ազարանի ելույթն էր, բայց դրան վերջում կանադառնամ։ Պարոն Խաչատրյան, ո՞րն էր ողջունելի այն ամեն ինչ, ինչ կատարվում էր մարտի 1-ին, դրանից հետո այն մնացած մարդկանց փողոցում ծեծի, ոչ ողջունել ձանք հանցագործություններ են։ 1.5 ամիս եւ ավել դուք եւ ձեր գործընկերները փողոցներում ոստիկաններին էլ գրկեցիք, էլ բրթեցիք, էլ հարվածեցիք, էլ վիրավորեցիք։ Ինչ հնարավոր էր արեցիք։ Տիկին Գալստյանը մեջ բերում է մի խաչմերուկի պատմություն, որտեղ ոստիկանների վրա քարեր նետեցին ու ասում է, ես նայել եմ, չեմ բարևել։ Իրանք պետք է ձեզ չբարևեն, որտեղ դուք այդ մարդկանց տեսնում եք ու հրարում եք, որ ձեր աջակիցները քարերով ոստիկաններին խփեն։ Ամեն տես դեպքում, երբ որ ոստիկանների նկատմամբ բռնություն է կիրառվելու, լինելու է համարժեք պատասխան, թող ոչ մեկ դրա մեջ չկասկածի, որովհետև ի տարբերություն նախկին ոչ հաճելի երևույթների, այսօր իշխանությունը թարսի պես օրինական եւ ընտրված իշխանություն է։ Այդ մարտի 1-ը անելուց հետո, պարոն Խաչատրյան, գնացիք Ֆերսարքսյանի հետ կոալիցիա կազմեցիք, մտնում էին գրասենյակները կուսակցությունների ջարդ ու խորթանում։ Այդ ինչ եղավ, մի անգամ ձեր կուսակիցը վազեց ոստիկաններից, կարմիր բիրետավորներից փախավ, դա դարավ մեմ, մի անգամ մի պատգամավոր մի ոստիկանի գրկեց ոստիկանը, ասեք, ինչ եք ուզում ինձ, քարերով խփեցիք եւ համարժակ պատասխան ստացաք։ Ես շնորհակալություն եմ հայտնում ոստիկանության բոլոր գործողությունների համար։ Պարոն Նազարյան, ձերը շատ դժվար է վիճել, այդ որ ասում եք, պետք է մտածենք, թե այն տղաները, որոնք որ զոհվել են, փառք ու պատիվ այդ տղաներին Աստված թող հոգիները լուսավորի մեծ խոնարհում, բայց ինչի իրանք պետքա որոշեն, թե մահակը պետք է ռեզինից լինի, թե չէ։ Այդ ինչ բան եք ասում, որ հնարավորություն չտալով որևիցե մեկը ձեզ հակադարձի, ոչ, իրանք չպետք որոշեն եւ մենք պետքա դրա մասին չմտածենք, մենք պետքա մտածենք ոնց անենք, որ նման դեպքեր չլինեն, երկիր կառուցենք, որտեղ բենզին գողանալը տանկի մեջից լինի հանցագործություն, այլ ոչ թե վարչապետը չեմ հիշում, գազտեղից ասի, որ սալարկան այո գողացել են ու դրանից հետո հետևանք չլինի։ Այդ ես ձեզ խնդրում եմ, ասում եք ընտանիքին ասեք, այդ բաները լուրջ չի։ Դուք էլ խնդրում եմ ձեզ, վերջացրեք այդ, գիտեք ինչ, միակողմանիա դառնում, որովհետև չի լինում պատասխանել, հաշվի առնելով, հարգելով այն կորուստը, որը որ դուք տվել եք, բայց մի մտածեք, թե այն ամեն ինչ, ինչ որ դուք ստե տխուր ձայնով ասում եք, ճշմարտությունը, ոչ թե պետք է լրջանալ, այլ պետք է թարգել այդ աշխատելավորը։ Եկել եք ստեղ որպես պատգամավոր, եղեք պատգամավոր։